Իրանագիտություն խորագրով գիտակալքի այս շարքում կարող եք դիտել դասախոսություններ Իրանի քաղաքական պատմության մասին։ Շարքի դասախոսները անդրադառնում են Իրանի քաղաքական պատմության ժամանակակից փուլի ամենից առանցքային դեպքերին ու դեմքերին։ Իրադարձությունները քննում տարածաշրջանային ու ներպետական զարգացումների համատեքստում։ Թեմա առաջին՝ Ղերազություն։ Դասընթացի ընթացքում անդրադառնալու են Իրանի ժամանակակից պատմությունը, հատկապես երկրի հասարակական, քաղաքական եւ աշխարհակաղակական զարգացումների համատեքստում։ Առհասարակ Իրանի մասին նման ընթարական ձևով խոսելը բավականին բարդ է, <li>բնորոշ է օրինաչափություններ փնտրելը, <li>պատճառա-հետևանքային կապեր ստեղծելը եւ հետո դրանք միավորել աբստրակտեացությունների մեջ, որտեւսի որս դարձնանք մեծ շուրջապատող բարդ աշխարհը։ Եթե նման ընդհանրական մտածմամբ հաճախ փորձում ենք հասկանալ թե ինչ է տեղի ունենում Իրանում կամ ինչպիսի քաղաքականություն է վարում Իրանը, շատ անգամ բարդություններ են առաջանում, որոնք հիմնականում պայմանավորված են այդ երկրի քաղաքական, մշակութային, ղաղապարախոսական, տնտեսական, ինչ-ի՞ չէ նաև քաղաքակրթական եւ այլ յուրահատկություններով շատ հաճախ նման յուրահատկությունները պատառեն դարձրել, որպէսի օտարերկե աղբյուրներում, հատկապէս արևմտեան աղբյուրներում, Իրանը նկարագրվել է որպէս խորթավոր եւ հակասական մի օբյեկտ կամ միավոր։ Դա դերևս գալիս է հին հույն, հույների ժամանակներից, երբ որ նման նկարագրություններ օկտագործում էին որպէսի հասկանային, թէ ինչ հակառակորդի հետ գործունեային այս օրերում այդ նկարագրությունները ներկայացվում են օրիենտալիստական եւ արևմտակենտրոն պրիզմայից, որտեղ Իրանը դիտվում է որպես, այսպես կոչված, դեսպոտի կարևելքի մի մաս։ Այս դասընթացի ընթացքում կփորձենք զերծ մնալ միստիֆիկացումներից եւ հասկանալ, թե ինչ կարևոր իրադարձություններ են տեղի ունեցել։ Իրանի ժամանակակից պատմության դաշտում մասնավորապես մոտ վերջին 100 տարիներին դար, Իրանի ժամանակակից պատմությունը ուսումնասիրելիս առհասարակ ինչ-որ բացություն է առաջանում հասկանալ թե որ կետից պետք է սկսել։ Որոշ վերլուծաբաններ նախընտրում են սկսել Ռեզա Շահի իշխանության գալուց, այսինքն 1920-ականներից ա որոշներ ավելի հետ են գնում, օրինակ նշանավոր պատմաբաններից մեկը Աբաս Ամանա 2017 թվականին գիրք հրապարակեց Իրան արդի պատմություն վերնագրով ու այս հաստա փոր գիրքը նա սկսում է Սեֆյանների իշխանության գալուց, այսինքն 1501 թվականին, պնդելով, որ արդի Իրանի քաղաքական իրավիճակը հասկանալու համար պետք է 500 տարի հետ գնալ։ Մենք այդքան հետ չեն գնա եւ կփորձենք ուսումնասիրել այս ժամանակաշրջանը սկսելով այսպես կոչված համալադրական հեղափոխությունից 1905-6 թվականների իրադարձություններից պաճառը որ հենց այս գետից ենք սկսում այն է որ այս համանադրական հեղապողությունը շատ կարևոր քաղաքական եւ հասարակական իրադարձություններ Իրանի կյանքում չնայած որ դրան հաջորդեց քաղաքացիական պատերազմ եւ խորը ճգնաժամ սակայն սա մի իրադարձություն էր որ Երևան բերեց կարևոր գաղափարներ, կարևոր ինստիտուտներ եւ նախադեպայիններ ինչ որ առումով որպէսի իրանական քաղաքական եւ հասարակական դիսկուրսում նոր էլեմենտներ երևային ու դրանք հետոել բերեին ինստիտუციոնալ փոփոխություններին։ Սակայն saturation-ի նշանակում որ հ առհասարակ անդրադարձ են կատարի նախարտիական Իրանի Ա, հարուստ, պատմական, քաղաքական եւ մշակութային ժառանգությունը, քանի որ հենց այժմ ժառանգությունը շատ հաճախ պայմանավորվում է իրանցիների ինքնանկալումը։ Դրա վառ օրինակներից մեկը կարող է լինել այն, որ իրանցի պաշտոնյանները հաճախ են հիշատակում, որ դա շառնակ իրենք ունեցել են այսրություններ եւ պետք չէ իրենց հետ թելադրողի լեզով խոսել։ Այսինքն նման պատմական հիշատակում օգտագործվում է որպես ցույց տան, որ Իրանը չի հանդուրժի որևէ աշխարհակաղակական սուբորդինացիա։ Համենայն դեպս սա ուսումնասիրենք մենք արտի զարգացումների համատեքստում։ Այն ժամանակահատվածը, որի մենք անդրադառնալու ենք, այսինքն են 1905-ից մինչև մեր օրերը կարելի է որակել որպես տեկտոնիկ փոփոխությունների շրջան։ Այս ընթացքում Իրանը անցավ մի քանի հեղափոխությունների կամ հեղափոխության նմանող շարժումների միջով։ Նրանցից մեկը համարական հեղափոխություններ, որի մասին նշեցին, միալ օրինակ կարող է լինել այսպես կոչված սպիտակ հեղափոխությունը, որը ավելի շատ վերևից ներքև ավտորիտարի շխանության կողմից իրականացվող բարեփոխումների փաթեթ էր, քանի որ այն բավականին մեծ համակարգային նշանակություններ դարձ սկսեց գրել հեղափոխական հեղափոխություն՝ պիտակը։ Եվ իհարկե ամենակարևորներից 1979 թվականի իսլամական հեղափոխությունը, որը դարակազմիկ իրադարձություններ ոչ միայն Իրանի, տարածաշրջանի, այլ կարելի ասել ամբողջ աշխարհի համար։ Ավելի ժամանակակից օրինակներից կարող ենք նշել կանաչ շարժումը 2009 թվականին որն ուղղված էր Ամադինե Ջադի նախագահության դեմ ու հենց վերջերս տեղի ունեցած մեծ ցույցերի ալիքը Մահսա Մինի սփյուռությունից հետո։ Ա, Այս հեղափոխականության կոմպոնենտը, որ բավականին տեսանելի է Արդի ժամանակաշրջանի քաղաքականության մեջ, ցույց է տալիս, թե ի՜ք քան անհարթ է եղել Իրանի անցաշ ճանապարհը ու ի՜ք քան մեծ փոփոխությունների միջով է այն անցել ու այսօր էլ շարունակվում է գտնվել մի իրավիճակում որտեղ կան բազմաազան տեսակետներ թե Իրանի ապագան ինչպես պետք է կառուցվի որբեսի հասկանանք այս փոփոխությունների ֆոնը ես կուզեի մի քանի վիճակագրական տվյալներ ^{* Օրինակ, 20-րդ տարիից սկսեն, որտեղից որ մենք սկսում ենք այս տասնթացը, Իրանը ուներ 12 միլիոն բնակիչ, դրա 60%-ը ապրում էր գյուղական բնակավայրերում, 25-ից 30%-ը քոչվոր էին եւ ուրբանիզացման մակարդակը 15%-ից էլ քիչ էր։ Այսօրվա դրությամբ Իրանում բնակվում է շուրջ 88 միլիոն մարդ։ Urbanization-ի մակարդակը հասել է 76% -ի, քոչորների քանակը նվազել է ոչ էլ 1.25%։ Թեհրանը այս ժամանակներ ընդհանրել է 200.000 բնակիչ, այսօր Թեհրանը ունի 9 միլիոնից ավել բնակիչ ու հանդիսանում է տարածաշրջանի խոշոր մետրոպոլիտանական կենտրոններից մեկը։ Կարևոր փոփոխություններ են նաև տեղի ունեցել գրագիտության ոլորտում։ ու 20-րդ դարի սկզբին բնակչության ընդամենը 5% ներ գրագետ, այսօր գրագիտության մակարդակը անցնում է 88%-ը։ Սա շատ կարևոր հանգամանք է քաղաքացիական ինքնագիտակցության համար, ու նաև տեղեկատվության հասանելիության համար։ Կարևոր փոփոխություններ են տեղի ունեցել, օրինակ հաղորդակցության ոլորտում, եթե 20-րդ դարի սկզբին Թեհրանից Տավրիզ հասնելու համար պանջվում էր 17 օր, ու դա հիմնականում իրականացում էր կարավաններ караվանների միջոցով, ապա այդ ճանապարհը հիմա կարող է ծտրել ընդամենը մի քանի ժամում։ շարժիչով, մի Այն ժամանակ շարժիչով ավտոմեքենաներ՝ միայն շահը, հիմա Իրանում գործում են մի քանի միլիոն ավտոմեքենաներ, ու դա հանդիսանում է ասովրական Երևույթ էլեկտրականություն ու հերագրիգոյություն, ճոխություներ ու կենտրոնացածներ թերանի միկանի հատվածներում, սակայն այսօր Իրանը բարուրված է տեխնոլոգիական առաջ ընդտանձների արդյունքում Փոփոխությունների առումով նաև շատ մեծ տարբերություններ կան մարդկանց աշխարհահայացքների պատկերացումների մեջ։ Օրինակ 20-րդ դարի սկզբին մարդկանց հոգերը իմնականում պայմանավորված են շատ անգամ սնահավատություններով։ Այնպես է հոգինեն, ինչպես են օրնակ, արцоկ հնարավորություն կլինի խուսափել ավազակային հարցակումների ճամփորդության ժամանակ կամ գիշատիչ գազաններից ը քարևոր խնդիրներ էին հանդեսանում համաճարակը եւ սովը համաճարակների շրջանում հատկապես մալարիան, դիզենթերիան, туբերկուլոզը, խոլերան, ցագիկը եւ այլը այսօր հוקսերը մի քիչ ավելի տարբեր են մարդիկ հիմնականում մտածում են գործազրկության մասին, թոշակի աշխատավարձի չափի մասին, թե ինչպես կարող են իրենց ընտերերին համասարան կրթություն տալ օթե ախտոտվածության, ավտովթարների, ավիավթարների մասին եւ այլն եւ այլն։ Ինկեն եթե համեմատում ենք այս երկու իրավիճակները, հասկանում ենք, որ marked կան գլխում ինչ-ի՞ս մեծ փոփոխությունը տեղի ունեցել։ Փոփոխությունների առումով հատկապես ցայտուն իրավիճակ ունենք, երբ որ անդրադառնանք պետական համակարգին։ Նախ կինում, կարելի ասել, նախ արդիական Իրանում պետությունը իրենից հիմնականում ներկայացնում է շահը եւ իր ներք շրջապատը։ ասես ասած մի ազնվականների ամբողջություն, որ իրար հետ վերծրած, կարելի ասել, նկարագրվում է որպես արքունիք։ Դրանց մեջ է մտնում տեղական հեղինակությունները, նախարարները, վեզիրները, պալատականները, միրզաները, այսինքն արա ովքեր ազգացական կապ ունեն շահի հետ։ Այսօրվա դրությամբ Իրանի պետական համակարգին ներկայացնող բարձր բյուրոկրատականի ամբողջություն ունի 19 խոշոր նախարարություններ, որոնք ունեն 850.000 աշխատակից։ նման իրավիճակ ուղակի անԵրևան քաղաքի կாரելիեր 20-րդ դարի սկզբին։ Հիմնական կարևոր դրույթ այն է, որ այսօրվա Իրանի Կառավարությունը կարողանում է արդյունավետ վերահսկողություն իրականացնել կյանքի տարբեր ոլորտների նկատմամբ։ Դա բնորոշ չէ 20-րդ դարի սկզբի կամ 10-րդ դարի Իրանի շահական կառավարությանը, երբ որ իշխանությունը հիմնականում իրականացվում էր միշնորթավորված եղանակով, հանակ որը բնորոշ է Եվրոպայի միջնադարյան հավատատիրական համակարգերին։ Այս փոփոխությունների ֆոնին նաև և, կարելի է անդրադառնալ լեզվամտածողությանը հատկապես քաղաքական դիսկուրսում ինչ բարեր, ինչ եզրույթներ են կիրառվում։ Ժամանակին, եթե խոսում էին ազնի իշխանությունից, թակավորությունից, ազնվականներից, ցեղապետերից, հեղինակություններից եւ հպատակներից, ապա այսօրվա դրությամբ իրանական քաղաքական դիսկուրսում կիրառվում են այնպիսի եզրույթներ, ինչպիսիք են բազմակարծություն, դեմոկրատիա, մարթու իրավունքները, հանրային մասնակցությունը, քաղաքացիական հասարակությունը եւ քաղաքացիությունը։ Քաղաքացիությունը հատկապես կարևոր կոմպոնենտ է հանդեսանում լեզվամտածողություն, որով հետեւ դա ցույց է տալիս, թե ինչպես է անցում կատարվել մարթուն դիտարկել որպես ինչ-որ առաշնորթի հոտակ, դեպի մարթուն դիտարկել որպես քաղաքացի, ով ունի իրավունքներ ու լեգիտիմ պահանջներ պետությունից։ Սա հանդիսանում է կարելի ասել Իրանի մոդերնիզացիայի կամ արդիականացման կարևոր կոմպոնենտներից մեկը։ Այս համակարքային փոփոխությունների ֆոնին կային նաև հանգամանքներ, որտեղ մենք կարող ենք արձանագրել շարունակականություններ։ Դրանք հիմնականում վերաբերում էին երևի թե ինքնության հարցերին երկու կարևոր հանգամանք կա այստեղ մեկը շիա իսլամն է մյուսը այսպես կոչված իրանականությունը կամ Իրանի ազգային ինքնակիտակցությունը շիա իսլամը ինչպես նախարդիական Իրանում այնպես էլ այսօր շարունակում էանդիսանալ կարևոր կոմպոնենտ մարդկանց կյանքում հատկապես հասարակական ոլորտում սակայն այստեղ էլ ինչ որ երանգային փոփոխություններ ընդդեղ ունեցել դեռահա դիագան Իրանում շիա իսլամը հիմնականում զբաղված էր ապա քաղաքական հարցերով կոնսերվատիվ էր իր դոկտրինների մեջ փոփոխությունների կարոշ չեր անում ապա այսօրվա Իրանում շիա կանությունը բավականին քաղաքականացված երևույթ է հատկապես 1979 թվականի հեղափոխությունից հետո երբ այս կրոնական մտածումը հիմք դարձավ որպես Իրանում տեղ ունենան մեծ իրադարձություններ հատկապես քաղաքական կյանքում ինչ վերաբերում է այսպես կոչված Իրանականությունը կամ Պարսկերն ասած Իրանի յաթ երևույթին ապա ça կարելի ասել վերաբերում է շահնամեի Իրանին Իրանի ազգանինք նագիտակցությամբ ծած մեծ դեր ունի Իրանցների ազգային էպոսը Շահնամենը գրված 10-րդ դարում նշանավոր պոետ Ֆիրդուսիի կողմից։ Շահնամենը ինքնին թարգմանաբար նշանակում է Արքաների Գիրք, այն իրենից ներկայացնում է աշխարհագրական տարածք, որի հետ հիմնականում ասոցացվում է Իրանը, Իրանցների քաղաքակրթական եւ պատմական, այսպես ասած, ժողանամները։ Շահնամեի էջերում էլ Իրանի հ քաղաքական որ լինելը կարելի ասել շեշտվածը որովհետեւ Իրանը նկարագրվում է ի հակադրություն իր ճշնամիների օրինակ Իրանն ընդդեմ Թուրանի եւ այլն եւ այս ինքնագիտակցությունը վերցվել է շահնամեից եւ շարունակվում է, է մինչեւ մեր օրերը այս առումով կարելի ասել Իրանի ինչով ձեւով տարբերվում է եվրոպական երկրների ազգայնացման ազգայնականացման փորձից այս եվրոպայում ազգային ինքնագիտակցություն որպես այդպեսի նախավեստֆալյան աշխարհում դժվար էր պատկերացնել, ապա Իրանում նման ինքնագիտակցություն արդեն եղել է եւ դա ուղակի վերափոխվել է արդեն արդիականության գաղափարախոսությունների ֆոնին։ Հիմա վերցնենք այս երկու հիմնական կոմպոնենտները՝ շիա իսլամ, Իրանիա թե գաղափարը դրանэл համադրենք արևմուտքից եկող արտիական գաղափարախոսությունների հոսքը եւ ստանում ենք միadType իրավիճակ, որի շրջանակներում էլ տեղի ունեցել բազմաթիվ յուրահատուկ քաղաքական իրադարձություններ, ինչպիսիք են օրինակ հենց 1979 թվականի իսլամական հեղափոխությունը եւ այն աննախադեպ քաղաքական համակարգը, որը ստեղծվել է դրա արդյունքում հաջորդ էպիզոդի ընթացքում արդեն կանդրադառնանք հենց կոնկրետ այս արտիականության ֆենոմենին, թե դա ինչպես փոխեց իրանցիների աշխարհը։